Այսպիսով շարժվում ենք առաջ եւ այստեղ արդեն թռուցիկ կանցնեմ հիմնական օգտագործվող հնարավորությունների վրա, որպեսզի պարզ դառնա ամեն ինչ, ինչքան էլ որ արդեն պարզ է։ Նոր սլայդ ստեղծելու համար կարող ենք սեղմել այստեղ այս պլյուսի նշանը, կստեղծվի նոր սլայդ ու կօգտագործվի մեր ընդհանուր թեմը, որը որ մենք ընտրել ենք, կարող ենք թողնել այնպես ինչպես կա, կարող ենք ընտրել մեկ այլ գունային համադրություն կամ կարող ենք թողնել ընտրել այս առաջինը, որպեսզի լինի պարզ simple light, հա, պարզ սպիտակ այսպիսի էջ կամ ինչպես հարմար է, դա արդեն ինքնուրույն կարծումում կկողնորոշվեք։ Ես ընտրում եմ սա այստեղից, ավելի ճիշտ այս coral մենք սա ենք օգտագործել ու այժմ ցույց տամ թե ինչպես կարելի է օգտագործել, ինչեր կարելի է անել։ Ենթադրենք, սա մեր վերնագրի համար նախատեսված տեքստային տարածքն է, սա բնութագրի, օրինակ առաջին, ենթադրենք երկրորդ եւ այլն։ Կարելի է օգտագործել տեքստերի խմբագրման համար այն գործիքները, որը օգտագործվում էր Google Docs-ում, բացի դրանից տեքստային այս տարածքների համար կարելի է ընտրել եզրագծի գույն, նրա չափսը, տեսակը, այստեղ ցանկ կարելի է տեղադրել եւ այլն, այնպես ինչպես Google Docs-ում ենք դա անում, կարելի է տեղադրել նոր տեքստային տարածք, օրինակի համար, այս եղանակով։ Տեղաշարժել այս կողմ այն կողմ, մի խոսքով կարծում եմ այստեղ արդեն կկողմնորոշվեք ինչպես ձեզ հարմար է, այնպես էլ կկարողանաք անել, բացի դրանից կարող ենք տեղադրել տարբեր տեսակի երկրաչափական պատկերներ, գիծ, սլակ, ենթադրենք։ Դա նույնպես հավանաբար միգուցե պետք գա։ Հաջորդ կարևոր փաստը, որ տարբեր տեսակի էլեմենտներ, ենթադրենք աղյուսակ, տեքստային տարածք, պատկեր, դրանցից բացի մենք կարող ենք տեղադրել նաև վիդեո։ Երբ որ կլիկ անենք, կարող ենք փնտրել YouTube-ի միջոցով վիդեոն կամ տեղադրել հղումը վիդեոյի։ Ես այստեղ տեղադրում եմ վիդեոյի հղումը, մեզ պատկերվում է արդեն վիդեոն եւ սեղմում եմ select տեղադրելու համար։ Հայտնվում է այդ տարածքը արդեն, որը նախատեսված է վիդեոյի համար, ենթադրենք վերնագիրը թող լինի վիդեո, այս տեքստային տարածքները կարող ենք ջնջել սեղմելով աչք կլիկ, cut եւ այս մյուսը նույնպես ակրենք, ահա, չափսերը փոփոխենք, դարձնենք մեզ անհրաժեշտ չափսով ու ստանանք այսպիսի արդյունք։ Հաջորդ ներփությունը, երբ որ մենք ցանկանում ենք նույն սլայդից ստանալ եւս մեկը, մենք կարող ենք աչք կլիկ սեղմել եւ այստեղից ընտրել duplicate slide ու նույնից կհայտնվի եւս մեկ հատ։ Միգուցե սա պետք այն ժամանակ, երբ որ առաջինից բացի մնացած սլայդները պետք է ունենան նույն կառուցվածքը։ Այնուհետեւ մենք կարող ենք սեղմել present, երբ որ մեր բոլոր սլայդները պատրաստ լինեն ու կբացվի արդեն ամբողջ էկրանով մեր սլայդերը, որտեղ կարող ենք սեղմել play եւ հերթականությամբ կփոփոխվեն առաջին, երկրորդ, երրորդ ու այդպես ինչքան որ կա։ Այստեղ ես սեղմում exit, որպեսզի վերադառնանք այս հատվածը եւ կարող ենք նաեւ սլայդերի փոխելու ժամանակ, փոփոխվելու ժամանակ նշել որոշակի effect transition։ Այստեղից ընտրում եմ այս տարբերակը, շատ չեմ խորանում ֆունկցիոնալի մեջ, այստեղից սեղմում եմ apply to all slides, որպեսզի բոլոր սլայդերի համար կիրառվի ու ստանում ենք այսպիսի արդյունք։ Եթե այստեղ սեղմենք present, ապա նույն էֆեկտը մենք կտեսնենք փոփոխվելու ժամանակ։ Կարող ենք փոփոխել իհարկե նաև կլիկ անելով այս սլակների վրա ու ընդհանուր կարծում եմ ամեն ինչ այստեղ արդեն պարզ էր։ Իսկ այս turn on the laser point, սա նրա համար է, որպեսզի երբ որ մենք մկնիկի սլակը տեղափոխենք այս կողմ այն կողմ մի շոր բան ցույց տալու համար նոթբուքի վրա, դա երևան նաև պրոյեկտորի միջոցով արդեն մեծ սլայդի վրա, որտեղ որ ցուցադրվում է մեր սլայդը։ Սա էլ այսպես։ Կարծում եմ պարզ էր ամեն ինչ, կարող ենք այսքանով եզրափակել եւ շարժվել առաջ։ Հաջորդ վիդեոյում արդեն ծանոթանանք Google Forms-ի հետ, ֆորմաների հետ։